Աղջիկ ջան, 10 օրից ավել էլ էս վիճակի մեջ ենք։ Ես էլ չգիտեմ դու ում դիմենք էս հարցերը լուծել։ Մեր տան տակը կանալիզացիան լավ չի աշխատի, ջուրը չի քաշե։ Մարդ բերեցին, նայեցին, ստուգեցին, մեզից էսին օրա փողոցի վրա տրուբեն ծակվել է, դրա համար ջուրը չի քաշե։ Հարևանները բողոքենք հոտից, հոտ կու գա, չգիտենք որտեղ դիմենք։ Էդ աշխատողները շատ տանջվան, ջուրը չի քաշե, լրիվ տրուբեն պիտի փոխվի։ Իրանք ասեցին՝ պիտի տրակտոր բերեք, տրակտորը փորե, տրուբեն հանե, ձեր ուժերով տրուբեն փոխեք, 300,000 փող կես տա։ Ձեր ուժերով դուք պիտի սարքեք։ Ես չեմ հասկնա, մեր ուժերով եթե ես այդքան փող ունենայի, գաք իմ տանս վիճակը տեսնեք, պատերս ջրերը կկատա, կրիշը պիտի փոխվի։ Ես որտեղից 300,000 տամ, որ կանալիզացիան սարքվի։ Փողոցի վիճակը պետությունը պիտի հոգա։ Տրակտորը իրանց սեփականությունը չէ, որ ինձ փող ուզեն, փորեն ու թազա տրուբա դնեն, ուրիշ բան, եթե տրուբի փող տանք, տրուբեն դնեն, բայց աշխատողները փող կստանան, ինչի պիտի ես 300,000 տամ, որ թազա տրուբա դնեն, կանալիզացիան աշխատի։ 10 օր է այդ վիճակի մեջ ենք, խելռել ենք, չգիտենք ինչ անենք, ում դիմենք, ես չգիտեմ։ Խնդրում եմ, էս մասին հոգացեք։ Դիմել եք ջերմուղ կոյուղի։ Դիմել ենք ջերմուղ, բայց պատասխան չգիտեմ, չի եկել։ Ես տեղյակ չեմ, հարսս տեղյակ է, ինձ աշխատանքի մեջ է։ Ես ստիպված դիմեցի լրագրողի, լրագրողն էլ եկավ, ինչ որ այ ես խոսացի, ինքը դիմեք որտեղ որ պետք է, հոգ տարեք ժողովրդի մասին, մեղք են, ի վիճակը չեմ ես այդքան փող ծախսեմ կանալիզացիան սարքվելու համար։ Ուրիշ բան, եթե մեր պատճառով փակվեր, դիք արդեն մենք կհոգայինք, բայց մեր պատճառով չէ, դիք փողոցի տրուբեն որ ջարդել է հողի տակը, դիք մենք ինչ մեղավոր ենք, երկար ժամանակվա կոյուղի եղել, դրա համար էլ ջարդել է, ճեղքվել է, դիք մենք մեղավոր չենք։ Եթե մեր ձեռքով եղած էր մեր կանալիզացիայի փակվելը, մենք կհոգայինք, բայց դիք պետության գործն է, պետությունը պիտի հոգա։ Ես տրակտոր բերել տամ, էս ձմեռ օրով հողը փորել տամ փողոցի վրա, ավտոները անընդհատ գնում գալիս են, ահագին փող կուզեն, ես որտեղից տամ։ Տրակտորը իրանց սեփականությունը չէ, պետական տրակտոր է, իրանք պիտի հոգան։ Ուրիշ բան, եթե ասենք տրուբի համար փող տամ։ Խնդրում եմ, էս մասին հոգացեք, ագաջի հետև չգցեք։ Հիմի ցուրտ է, մի կես տանելի է, բայց եթե գարունը բացվավ, հոտից ժողովուրդը էս կողմ էն կողմ փախնին, հնարավոր չէ։ Ջուրը լրիվ կերթա տան տակը։ Խնդրում եմ, եկեք մի հատ ստուգեք վիճակը։